Դերենիկ Դեմիրճյան, ավելորդ. Երբեք Հաճի աղան այդպես անխնամ չէր փոխել քայլերը իրենց տնից խանութ գնալիս։ Այն Հաճի աղան, որի փողոցով անցնելն իսկ մի հանդես էր, աղայական։ Միշտ հաստ շալը 60-70 տարեկան կուզի վրայով վզին փաթաթած, երկար իրանը բերանքսի վայր ընկնելու պես առաջ թեքած, ուխտի վիզը առջև, երկարած, սև ակնոցների արանքից սապատավոր քիթը օդի մեջ խրած, հայացքը դեպի հեռուն, մի կետի ընթանում էր նա։ Եվ այդ ֆեսավոր Հաճին ծիսակատարությունների նման անխուսափելի գործելակերպեր ուներ փողոցով անցնելիս։ Գիտեր ամեն դար ու փոսի, քար ու ոտնատեղի սովորական պատրվածքը։ Եվ եթե սայլի, ոտքի կամ բնության հետևանքով քարերն ու ոտնատեղերը նոր կարգով դասավորվեին, Հաճի աղան կանգ կառներ, լրջորեն կկշռեր նոր ոտնատեղի վտանգի չափը։ Իր դեղնած գավազանի ծայրով բախելով կստուգեր ոտքը դնելիք քարի հավատարմությունը, և գավազանը ցեխի մեջ կամ ջրի մեջ դիմհար տալով, զգույշ աքլորի պես ոտքերը գետնից պոկելով ու վար դնելով, գերագույն խնամքով կանցներ վտանգավոր տեղը։ 10 տարի առաջ միայն իր Անդրանիկ որդուն թաղելիս, Հաճի աղան թույլ տվեց, որ իր կապույտ մահուտ շալվարի տոտերը ցեխոտվեն։ Եվ մեկ էլ այսօր, երբ իմացավ, որ թուրք զորքը ռուսներին նեղելով, հաղթական մոտենում է իրենց փոքրիկ սահմանամերձ քաղաքին։ Ասենք այսպես դեկտեմբերի ցրտին Հաճի աղան դուրս եկողը չէր, այն էլ այս ցեխին, որ գոյացել էր սայլերի ու զորքի տակ կողքրտած ձյունից, հակառակ, որ միշտ այս ամսին գետինը սառած էր լինում։ Անհանգիստ էր վերին աստիճանի։ Արդեն մի շաբաթ է ականջին դիպել էր, որ թուրքը գալիս է։ Փորձված, կյանքի չար ու բարուն տեղյակ Հաճի աղան, որ տեսել էր 1877 թվի ռուս տաճկական պատերազմը, երբ թուրքը կարծես բնականորեն հաղթվում էր։ Այն Հաճի աղան, որ քրդանոցներում ու թուրքանոցներում զելվել, առևտուր էր արել և շատ անգամ էր ավազակների ձեռքից աղվեսի պես պոչը պրծացրել, նա լավ գիտեր, որ երբեք չեն սպասի, վտանգը գա ու փեշիցդ բռնի, պետք է ժամանակին որսալ խուսափելու անկրկնելի վայրկյան։ Բայց այս անգամ վրիպեց և չարաչար։ Երբ մտավ շուկա, փորձված աչքերով չափեց հրապարակը և զինվորների ու խանութպանների երուզերում մի անկարգություն նկատեց, որ նրան դուր չեկավ։ Մոտեցավ իր խանութին, խանութը կիսափակ էր։ Ներս մտավ թուքը կուլտալով։ Իր 40-ամյա որդին շտապով ապրանքը դարակներից թափում էր մի տոպրակի վրա։ Գեր ու կլոր տղամարդ էր նա և հևում էր փուքսի պես։ Քրտինքի կաթիլները շարվել էին չեչոտ կարմիր երեսին։ Հաճու աչքերը մթնեցին, ածիլած կիզակը հաստ բեղերի տակ դողաց և նա բարերը լպրտելով մռնչաց։ «Շմավոն, ինչ կենիս»։ Շմավոնը հորը տեսնելով ավելի մռայլվեց և մեղավորի պես, կարծես ինքը լիներ աղետի պատճառը, չպատասխանեց և աչքերը գետնին գցեց, իբրև թե «Հա, իմացիր, մեռել է»։ Եվ իսկապես կարծես մարդ էր մեռել։ Կախ գործակատարը տաբուրետ քաշեց Հաճի աղայի առջև և ասաց. «Բան չկա, Հաճի աղա, նստե»։ «Ջանը, ինչ բան չկա, ֆուրդուն բռնեցեք»։ «Միսակը գնաց խանը, բռնելու»,  պատասխանեց Շմավոնը։ Հաճի աղան չնստեց, ծուղակն ընկած մկան պես, կարծես ելք որոնելով, նայեց չորս կողմը և դուրս եկավ, որ դուրսն էլ նայի։ Բայց հարևան խանութներում առուտուրը եռում էր, խանութպանները հանգիստ էին երևում։ Իրենց հարևանը կորկոտենց եղիշը, լուրջ ու անխռով, ինչպես ամեն օր, ահա բան է կշռում կազակների համար։ Հանգիստ է նա իր բահի մորուքով և ընկույզի խոշոր աչքերով։ Ութ երեխայի տերը, եթե նահանջ լիներ, նա ավելի շուտ պիտի անհանգստանար։ Եվ Հաճի աղան մոտենալով նրա խանութին հարցրեց նրան. «Եղիշ, ասի ինչ կսեն, թուրքը զորիր է»։ «Այդպես բան կա, չիտեմ, մեր բակի ֆետ պեպիլը սավ ահ չկա»,  պատասխանեց եղիշը և շարունակեց իր առուտուրը եպիսկոպոսական արժանապատվությամբ։ Հաճի աղան կանգնեց նրա խանութի առջև, չիմանալով ինչ անի։ Նրա մոտից անցնում էր դյուրգար Պողոսը, որ իրեն ձեռ առող զվարճախոսներից մեկին պատասխանում էր. «Ատամ, ինչ որ ուրիշներու գլի, անալ թողմեզի էլի»։ «Աշխրովի չէ»։ «Ինձի աշը»։
ձայն տվեց հերու խանութից ձեր առնողը։ Հազրվե, կամենդանտը քեզ համար կարետ պիտի ղրկե, որ փախչիս։ Կարետը զանգիներուն համար է, սաղլին ոտքերս, հանգիստ պատասխանեց առողջ արհեստավորը և շուր տվեց ուրիշ փողոց։ Հաճի աղային զայրացրեց այս չարագուշակ զվարճախոսությունը և այն է հեռանում էր Եղիշի խանութից, որ ներս մտավ նրա ժրագլուխ աշկերտը և իբրև անմիտ քայլի վրա ծիծաղելով զեկուցեց. «Խանը ինչ ֆուրդուն օր կա, հատը 100-150 մանեթով բռներ են»։ Հաճին զգաց, որ բերնի թուքը ցամաքում է։ «Ինչ, բռներ են, մեր միսակը հոն է»՝ հարցրեց շնչասպառ։ «Հոներ, հմա չկրցավ բռնե»,- պատասխանեց թարմ ու անհոգ ձայնով աշկերտը և ավելը վերցնելով սկսեց ուրախ-ուրախ ավլել խանութի սանդուղքը։ Հաճի աղան շտապեց իր խանութը և դողդողալով վրա պրծավ իր որդուն։ «Ինչ ես երիր, ֆուրգունները ձեռից բաց ես թողիր, գերդաստանս մնաց»։ Շմավոնի կարճ ու գնդլիկ մարմինը շտկվեց։ Նա իր քրտնած չեչոտ դեմքը բարձրացրեց և ապրանքը գոգնոցի մեջ նայեց հորը։ Հայացքներն իրար հանդիպեցին և նրանք իրար հասկացան։ Հաճի աղան չարագուշակ ժպիտով գլուխը հանդիմանորեն շարժեց։ «Ֆուրգուն գտի, տղաքս ձերքե կերթան, տունս»,- Շմավոնը դեմքը կնճռոտեց։ «Ջանն ֆուրգուն ինչու պիտի ելի»,- բարկացավ նա։ Եվ ապրանքը թափելով յուղոտ գոգնոցով քրտինքը սրբեց ու գլորվող տակարի պես կողք-կողք կնգնելով դուրս գնաց։ Հաճի աղան երկար նայում էր իր որդու թաղիքե վալիկներին, նրա տափակ փափախին և կարմիր շարֆին։ Մերթ երևում, մերթ կորչում էր զինվորների բազմության մեջ, մինչև որ անհետացավ։ Հաճի աղան դուրս եկավ խանութից և բռնեց տան ճամփան։ Հասնելով տուն, դռան մոտ ոտները չքսեց երկաթին, ինչպես անխախտելի պարտականությունն էր Հաճիեն ստանեցիների, և ներս մտավ։ Իր մեծ հարսը, որ տան միջանցքում բուրդ էր ձաղկում, Հաճուն տեսնելով տիրացուի վարժությամբ իբրև ծիսակատարության որոշ տեղը, ձայն տվեց. «Շողո, Հաճի աղաս եկավ, ղայֆան բեր»։ Բայց երբ Հաճի աղան մրթմրթաց «Հարամլի ղայֆան», հարսին այնպես թվաց, թե երազումն է կամ մի անասելի դժբախտություն եկավ իրենց տան գլխին։ Վրա ընկավ Հաճու ոտքերին, հանեց նրա կաշվե գալոշները և տեսնելով Հաճու շալվարի ցեխոտված տոտերը, վախեցավ։ Գնաց խոհանոց տանեցոն ծիմաց տալու։ Հաճի աղան ներս մտավ մեծ օդան և կանգնեց մեջտեղը տխուր արձանի պես։ Ներս մտավ Հաճի աղայի կինը, Հաճի մարը, մի ժիր ու նիհարկին։ «Ինչ է, Հաճի աղա»՝ հարցրեց։ «Ինչ պիտի ելի, թուրքը գուկա, հազրվեցեք»։ «Ով աման, Հաճի աղա, թուրք, թուրք, արե անցել ես, քաղաքը լիքը սալդատ է»։ «Գլխեց շատ մի դուստա, հազրվե»,- հրահանգեց Հաճի աղան։ «Թուրք չկա, չկա, ղայֆատ խմե»,- արագախոսեց ժիր կինը և դուրս գնաց։ Այդ միջոցին Հաճի աղայի թորը շողոն, մի կարմրաթուշ աղջիկ, տրուս ձեռքերով ներս բերեց կաթով սուրճը։ Հաճի աղայի մեծ հարսը բերեց կապույտ փռոցը, փռեց մինդարի առջև, կապերտի վրա, առավ աղջկա ձեռքից սուրճը, որ դնի փռոցի վրա։ Բայց Հաճի աղան մռութը կախ, հուզված ու դժկամ ձեռքով արավ, որ սուրճը տանեն դուրս։ Այս արդեն այնպես ազդեց հարսին ու աղջկան, որ նրանք խորտակված իրար նայեցին, կարծես երկրի հաստատությունը խախտվեց։ Հաճի աղան սուրճը չխմի։ Մեծ հարսը ձեռքով արավ շողոյին, որ դուրս գա, ինքն էլ դուրս ելավ, ինչպես հիվանդի սենյակից, որ չանհանգստացնեն նրան։ Հաճի աղան գնաց, ծալապատիկ նստեց մինդարին ու թթվեց։ Մտքերով շփոթված հայացքը գցեց իր տան սարք ու կարկին, կարծես օտարական լիներ։ Սենյակը խաղաղ էր։ Մինդարները, մութականները, խալիները իրենց տեղին այնպես հարազատ ու դաշն խաղաղությամբ նայում էին Հաճի աղային, և այնպիսի մի հաստատություն կար այդ առարկաների մեջ, որ կարծես ոչ մի զորություն խախտել չէր կարող։ Տարօրինակ թվաց մի վայրկյան այն խռովությունը, որ ընկել էր իր սիրտը, և պատուհաններում հանգիստ դրած այն ծաղկի փայտե թաղարները, որ հաճախ լվանալուց ճերմակել փայլում էին, կամ սենյակում երեք պատերի տակով փռված մինդարներն ու պատերին կպցրած երկար բարձերը անվրդով պատմում էին խաղաղ հրավերքների, ուրախարսանիքների, անխռով օրերի մասին։ Եվ այդ բոլորը ահա այսօր անհաստատ բաներ էին։ Այսօր իսկ կարող էին այդ ամենը լքվել,
Դեռ 10 տարեկան հասակից իր հոր հետ ճամփորդելով քրդերն ու թուրքերը, նրանց հետ առևտուր անելով, ահա 60 տարի է տուն է շինում Հաճի աղան։ Եվ 50 տարի կանոնավոր ժամացույցի պես խաղաղ չկչկացել է նրա երջանիկ տունը։ Եվ ահա այսօր պետք է քանդվեր։ Եվ ինչպես ջրում խեղդվողը հանկարծակի արագությամբ հիշում է իր անցած կյանքի մանրամասները, այնպես Հաճի աղան հիշեց իր անցյալը, ինչպես հանգիստ գուն դրեց և թաղեց հանգուցալ հոր կողքին իր մորը։ Հիշեց 1877-ի պատերազմը, որ նրա համար անցավ իբրև իրեն չվերաբերող մի փոթորիկ։ Միտքը բերեց, ինչպես 30 տարեկան երիտասարդ իր կնոջը տարավ Երուսաղեմ, ինչպես այնուհետև ձմեռ, գարուն նրա տանը տոն էր ու հարսանիք, նրա կյանքը առևտուր էր, ապրանք ու հարստություն։ Հետո որդիները եկան հասան, ամուսնացան, բեղմնավորվեցին, ամեն ինչ եկավ իր կարգով ու եղավ, կարծես այդպես էլ պարտավոր էր լինելու։ Հաճի աղան վանքի պես տանտեր դարձավ, և այդ տունը այսօր քանդվում էր։ Իր տունը, հին տունը։ Արյունը գլուխը խփեց։ Ինչպես իր ընտանիքը, հարստությունը, այդ նույնքան հիմնավոր բանը, որքան ինքը աշխարհքի հաստատությունը։ Եվ Հաճի աղան իբրև փորձված մարդ իսկույն հարմարվեց կենսական իմաստության, որոշեց խիստ ու հրամայական մի կարգ՝ ազատել ամենակարևորը, իսկ եթե այդ չեղավ, կարևորագույնը։ Վճռեց ու դաժանացավ ամեն ինչ անել, ամեն խստություն գործ դնել, անգթանալ, թեկուզ և ստորանալ, բայց փրկել այդ կարևորագույնը, իր տունը, իսկ եթե այդ չեղավ, իր անձը։ Կողքի պստի օթայում թիթեղե փեչի վրա հեռավոր զուռնայի պես ծվծվում էր և դժում էր գյուգյումը, և սենյակի տակ ու չոր օդը բարեխառնում ախորժելի խոնավով։ Հենց այդ փոքրիկ սենյակում անկողինների ծալքի տակ նստած էր մի տարեցկին։ Դա Հաճի աղայի անդամալույց քույրն էր, Սրբունը, որն ամուսնու մահից հետո լվաց կանելիս մի անգամ սաստիկ մրսեց, տիֆով հիվանդացավ և անդամալույց եղավ։ Էլ չիմացվեց, տիֆից էր, թե արդեն դրամադիր էր։ Ականջներն էլ ծանր էին։ Հաճի աղան իր անվան չուտեցրեց, որ իր հիվանդ քրոջը ուրիշները պահեն և իր վրա խոսեն։ Հիվանդին բերեց իր տուն և անկյուն տվեց։ Խեղճկինը ի բնե աշխատասեր և ինքնասեր, ուզելով մի բանով եղբորը վարձահատույց լինել, ընտանիքի կարն ու կարկատանը, ինչպես և գուլպան իր վրա առավ։ Ու թեև նրա համար սաստիկ դժվար էր այդ աշխատանքն էլ, բայց նա անմռունջ ու կամովին անում էր։ Գեր էր, ծանր ու սաստիկ նեղությամբ նստած տեղից շարժվում էր և գետնա քարշ մի կերպ դուրս գնում։ Հաճու նստած տեղից երևում էին նրա ուռած մատները, որով նա ծնկան վրա փռած մի կտոր հարդարում շուռումուր էր տալիս, նորից հարդարում չափում ինչ-որ մի կարկատանի համար։ Այդ մատներն սպիտակ էին, կարծես ջրով լիքը, և այնքան խաղաղ, առօրյա էր այդ մատների աշխատանքը, որ բոլորովին չէր բռնում օրվա խռովիչ դեպքերին։ Հաճին նայեց անդամալույցին, բայց չտեսավ նրան։ Նա սենյակի իրերն էր մտովի տեղավորում ֆուրգոնի մեջ և որոնում էր ամենապետքական իրերը։ Հետո 10-20 անգամ վեր կացավ, պատուհանից դուրս նայեց, փողոցի շարժումներից մի բան գուշակելու համար։ Փողոցում շարժում չկար, կարծես ամեն ինչ խաղաղ ժամանակին լիներ։ Բայց ահա մտնելու վրա էր, որ խառը ձայներ լսվեցին։ Հաճին վեր թռավ ու շտապեց դեպի պատուհանը։ Մի քանի մարդիկ անցան պատուհանի տակով, խանութի ապրանք շալակած, որ տուն էին կրում։ Դրանց հետևից մի սահնակ անտանելի ծանր բերով, բոլորը կին ու երեխա ետևից տղամարդիկ ոտքով։ Հարևանենք էին։ Այդ առաջի սահնակը այնպես ազդեց Հաճուն, ինչպես մի հիվանդի մահը, որ թեև առաջուց սպասելի էր, բայց դեռ այնպես էր ազդում։ Բայց երբ վերջապես սպասելին փաստ է դառնում, մի դաժան ու սառը բան է զգացվում, որ առաջ չէր կարելի երևակայել։ Ու մինչ Հաճի աղան դուրս կգար գնացողներին բան հարցնելու, հանկարծ իրենց տան դուռը գռաց։ Ներս ընկավ Հաճի աղայի կրտսեր որդին Հակոբը և նախասենյակից հուզված ու կտրուկ ձայնով կանչեց. «Ապլա»։ Հաճի աղան վազեց դեպի նախասենյակի դուռը։ «Հակոբ»՝ հարցրեց շնչասպառ։ Հակոբը ցեխոտ ոտքերը հազիվ սրբաց, «Թուրքերը եկան, փախչինք պիտի»՝ ասելով շնչասպառ ներս մտավ և հարցակվելով անկյունները դրած սնդուկների վրա սաստիկ ուժով առաջ քաշեց։ Հաճին մոտեցավ որդուն. «Ֆուրգուն բռնեցիք»։ «Ֆուրգուն չկա, խզակ բռնեցինք»։
Աճի աղան ընդունեց այդ առաջին մեծ հարվածը, բայց կյանքի բովում գելված մարդը իսկույն անդրադարձավ իր խորհրդածության ժամանակ չէր, պետք էր ոչ միայն հաշտվել այդ աղետի հետ, այլ եղածն ազատել, և ինչ պիտի տեղավորեր մի սահնակի վրա։ Աճի աղան ավելի խստացավ. «Դե ազատելուն ազատեցեք, ամեն են պետքականը»։ Հակոբը քանդեց իր կավագույն բաշլղը, հանեց դեղնած հաստ վերարկուն և հարցակվելով սնդուկների վրա այնպես ուժով առաջ քաշեց, որ զորից դեմքի ու վզի երակները ուռան։ Իրար հետևից ներս լցվեցին և դռների մոտ արձանացան Շողոն, Շմավոնի կինը, փոքր հարսը և մի հարևանի կնիկ։ Աճին մոտեցավ Հակոբին ու թևը բռնելով «Խելքդ մի կորցնե»՝ հրահանգեց։ «Ինչ որ պետքական է, ան ժողվե»։ Հետո տնեցոց հրահանգեց. «Ամենեն պետքական բաները ժողվեցեք, տեսեք ճամփեն կմնաք»։ Հարևանի կնիկը, որ լուր ականջ էր դնում սրանց, տեսնելով, որ տան բոլոր անդամները գործի անցան, դիմեց Աճի աղային. «Աճ աղա, օտացդ մեռնիմ, դուք կերթակ, մենք ինչ պիտի անենք»։ «Եսի», կտրեց Աճի աղան, «իմ ձեռքը ինչ կա»։ Հարևանի կնիկը, որ դար նախքատի վիճակին էր և համարյա Աճի աղայի տան գործն անելով, մի կտոր, մի փշրանք ստանալու հուսովն էր, սարսափեց։ Նա կարծում էր, թե աշխարհն այնպես է շինված, որ չի քանդվի երբեք։ Իսկ եթե քանդվի էլ, Աճի աղան երևի բան կգիտենա դրա դեմ անելու։ Չանի էլ ու գնա, մի բան կանի իր նման անճարներին։ Բայց Աճի աղայի չոր ու դաժան պատասխանը սթափեցրեց խեղճ կնկան, և տեսնելով, որ իրեն նայող չկար, հառաչեց ու դուրս գնաց։ Ու մինչ տնեցի հավաքում էին իրերը, Աճի աղան սկսեց անցու դարձ անել սենյակում, իբրև տխուր ուխտի կերպարանք։ Նայում էր անկարգացած սենյակին, ուր իրար վրա թափված էին անպետք ու ավելորդ իրերը։ Տեսնում էր իր տան քանդվելը, բայց հուսահատությունից չէր զգում ցավը։ Ավելի մեծ զուլումը աչքին բան չէր թողնում երևալու։ Նա դեղնել, մագաղաթ էր դառել։ Տնեցիք շորերը կապում, նորից քանդում և կրկին ընտրում էին ու շարունակ լսվում էր Աճ աղայիս գուլպաները, Աճ աղայիս դոշակը, Աճ աղայիս քուրքը չթողնեք։ Շմավոնի կինը կողքից նայելով Աճի աղային և տեսնելով նրա մեռելա դեմ երեսը դիմեց նրան. «Աճ աղա, կոնյակը խմես»։ Աճի աղան լուր էր, տխրատեսիլ արձանի պես։ Նրա բերանը հուզմունքից դառնացել էր և նա թուքը կուլ տալիս դեմքը ծռմռում էր։ Բայց ներքուստ շտապում էր և դիտում էր տնեցոց աշխատանքը։ Եվ մռայլ խտացած բերդապահի պես քանի գնում ու բերդի զանազան իրերի արժեքը վերագնահատելով մերթ կարկադրում էր. «Պետքականները, պետքականները»։ Մերթ սարկազմով աղաչում էր. «Աստծո սիրուն, հասկացեք, սա պետք չէ, ան»։ Իսկ վերջը կռիվը ոգևորողի պես սկսեց քաջալերել. «Տե, տե, տե, հա, պապամ, հա, պետքականները, պետքականները»։ Ու այսպես պետքականները կրկնում էր ծիսակատարության ձայնով և զգում էր, որ մեծ գործ է կատարում, տուն է ազատում։ Իսկ այդ միջոցին մյուս փոքր օդայում նստած էր անդամալույծը և հանդարտ աչքի տակով նայում էր իր եղբորը։ Վերին աստիճանի խաղաղ էին նրա խոշոր ու մարած աչքերը, որոնց տակերը կապտած պարկեր էին գոյացել։ Նրա դեմքը ուռած հիվանդագին ճերմակ էր։ Բայց նրան ոչ ոք չէր նկատում։ Տնեցիք արդեն պատրաստ էին, երբ դռան մոտ խզալով ու դոփելով կանգնեց մի ծանր մեծ սահնակ։ Շմավոնը կարմրած այլայլված նստել ապրանքներով լի տոպրակների վրա, սահնակը բերում էր տանեցոց տանելու։ Նրա գնդլիկ մարմինը վար սողաց տոպրակների վրայից, և նա ներս ընկնելով շնչասպար գուժեց. «Զուլումը տեսակ, խանութին ապրանքը մնաց, ֆուրգուն չկա»։ «Վուշ»՝ ծնկները ծեծեցին հարցները և նայեցին Աճի աղային։ Աճի աղան ուխտի տխրությամբ նայեց Շմավոնին ու լռեց։ «Տե Աճի աղա, հագիր էր թանկ»՝ ասաց Շմավոնը և դուրս գնաց։ Շմավոնի կինը աթոռ բերեց, որ Աճի աղան նստի։ Հետո փոքր հարսի օգնությամբ Աճի աղայի ոտքերը հագցրին մի երկրորդ շալվար ևս։ Այդ ժամանակ պստի օդայից խուլ հեծ կլտոցներ լսվեցին։ «Ատ ո՞վ է»՝ հարցրեց Աճի մարը և ներս գնաց։ Հարցները հետևեցին նրան։ Ինչ-որ բան խոսեցին անդամալույծի հետ, որից միայն լսվեց Աճի մոր ձայնը. «Աճի աղան չի սառի ճամփան, մի վախնա»։ Եվ նորից սկսեցին խոսել։ Աճի աղան բութ հանգստությամբ իր մեջ նկատեց, որ նա ամբողջ օրը չէր մտածել անդամալույծի մասին, և հիմա մտածելով անախորժություն զգաց։ Եվ ոտքը կոխելով շալվարի մեջ խոսեց. «Ինչ է, ինչ է եղեր»։ «Հեչ»՝ պատասխանեց փոքր հարսը։ «Սրբունը գուլա»։
Ան ինչի է ձեր կու ոտ կեղեր ու ուր պիտի գա, խոսեց Հաճի աղան բարկությամբ ու մտքում զայրացավ, որ անդամալույցը ինքը իր բերնով չի հայտնում, թե համաձայն է մնալու, և ուրիշներին է թողնում այդ բանը հայտնելու անախորժությունը։ Փոքր հարսը զարմանքով լի աչքերը հառեց Հաճի աղային։ Սրբունին պիտի թողենք։ Հաճի աղան ծաղրեց. Խանումս տեսնինք, ես ու դուն պիտի երթանք։ Հաճի մարը, որ դուրս էր գալիս անդամալույցի սենյակից և լսեց այս վերջին խոսքերը, սարսափեց։ Քաձունը գլուխը սրբունին պիտի թողնենք։ Ես եմ թողնողը, հարեց Հաճի աղան։ Տեսնինք խզակին վրա տեղ կա։ Տեղ կան, ի՞նչ խոսք է, Հաճի աղա, հասկան մարդը սորկեր թանք։ Եվ Հաճի մարը անընդունելի համարելով ամեն պատճառաբանություն, փոքր հարսին ձայն տվեց, ինքն էլ գնալով փոքր սենյակը։ Ես տեր օղուլ սրբունին հակցրու։ Անկյունում մին դարի վրա ծալապատիկ նստել էր անդամալույցը, և գլուխը ծնկան վրա կախած աչքերն էր սրբում։ Հաճի մարը ծրվեց նրա գլխին։ «Սրբուն, քուրս ինչի գուլաս»։ Անդամալույցը չպատասխանեց։ Շմավոնի տղան 8 տարեկան Կարոն, որ ներս էր եկել և հետևում էր սրանց խոսակցության, բացատրեց։ «Թուրքերեն կվախենա»։ Տիրեց լռություն։ «Ինչ են իմ»՝ լացակումեց անդամալույցը։ «Հաճ աղաս շատ է վախեցե»։ «Վախենամ, թե ճամփան ցավի գա»։ «Ատոր համար գուլաս»՝ զարմացավ Հաճի մարը։ «Ջանը մեր դարդը մի քաշ է հազրվե»։ «Ես»՝ տխրաժպիտ նայելով Հաճի մորն ու փոքր հարսին ասաց անդամալույցը։ «Ես չեմ գա»։ «Ինչի՞»՝ հետաքրքրվեց Հաճի մարը։ «Դուք ձեր հոգեստանն ազատեցեք»։ «Ես անդամալույց եմ, այսօր կամ էքվան չկամ»՝ պատասխանեց անդամալույցը տխուր համակերպությամբ։ «Անդամալույցն ի՞նչ խոսք է, ջանըմ»՝ հանդիմանեց Հաճի մարը։ «Հոգին հոգի է, հազրվե»։ Հաճին մեծ սենյակում անցուդարձ էր անում և լսում այս խոսակցությունը։ Հաճի մոր պնդումները նրան զայրացրին և նա իր կնոջը ձայն տվեց։ «Թե ձերը ատոր վախտը չէ»։ Հաճի մարը դուրս եկավ անդամալույցի սենյակից և աչքերը հառեց Հաճի աղային։ «Տեղ չկա, կիմանաս»՝ գոռաց խեղտելով իր ձայնը Հաճի աղան և շեշտեց «կիմանաս» բառը։ հակաճառեց Հաճի մարը։ «Բերդ պակսեցրու, տեղ գլի»։ Տնտղեց Հաճի աղան։ «Բերդ որ պակսեցնես, տղակդ ինչով պիտի պահես, աշխարհ խոչվերչացավ»։ Եվ Հաճի աղան բշլղը փաթաթեց։ «Ջանըմ, գնացեք, իմ պատճառովս մի քուշանա, Հաճ աղաս մեղք է»՝ տրտնջաց անդամալույցը ներսից։ «Այդպես բան չկա, մենք կերթանք, դու ապիտի կաս»՝ հրամայեց Հաճի մարը և դուրս գնաց կարապանին տեսնելու։ Հարսները ներս եկան և մինչև անգամ երեխաները բոլորեցին անդամալույցի առաջ, բայց նա, տեսնելով, որ ամենքը իրեն են նայում և սպասում, վեր նայեց խաղաղ ու բարի աչքերով և ասաց. «Դուք գնացեք, ինձի մի քաշ է, ես կմնամ, իմ ջանս ազիս չէ»։ Այդ ժամանակ ներս մտան Հակոբն ու Շմավոնը և սկսեցին նայել, թե ինչ կա էլի վերցնելու։ Հարսները սկսեցին սրանց աղաչել, որ անդամալույցին համոզեն իրենց հետ գալու և տեղ գտնեն սահնակի վրա։ Երկու եղբայր իրար նայեցին լուր ու դժվարացած, հետո դեպի Հաճի աղան, որ լսեց հարսների աղաչանքը։ Հակոբը կեղծավորություն նրավ. «Շմավոն, ինչ կսես, ապրանքը թեթև ցնենք»՝ Շմավոնը դեմքը կնճռեց ժլատի պես, որից փող են խնդրում։ «Չգիտեմ, ինչ ասեմ»՝ ու դուրս գնաց։ Երեխաները սկսեցին լաց լինել։ «Սրբուն, մամին, թուրքերը պիտի մորթեն»՝ և ընկնելով անդամալույցի վրա փաթաթվեցին նրան և սկսեցին համբուրել։ Սա գրկեց նրանց ու փղծկաց. «Աստված հետներդ, գառներս, գնացեք, ինձի մի քաշը»։ Հարսները լցվեցին և երեխաներին քաշեցին մի կողմ։ Հաճին մի երկու անգամ գնաց, եկավ մեծ սենյակում, հետո մուշտակը հակած եկավ փոքր սենյակը և մոտեցավ քրոջը։ «Սրբուն», ասաց նա դժվարությամբ ու տհաճությամբ, «մնաս բարով»՝ և ձեռքը դրեց նրա ձեռքի վրա։ «Մի վախնա, թուրքերը քեզի ձեռք չեն տա, երբ որ ներս մտնին, ասե տունը ձեզի, ինձի ձեռք մի կտա»։ Շմավոնը, որ ներս էր մտել, հարեց. «Ասե սիզն օճախա դյուլ մի շիմըմ, ձեր օճախն եմ ընկել»։ Անդամալույցը դողդոջուն ձեռքերով բռնեց Հաճի աղայի ձեռքը, տարավ շրթունքներին ու համբուրեց։ Մի արցունքի կաթիլ նրա աչքերից գլորվեց, ընկավ Հաճի աղայի ձեռքին։ Անդամալույցը ծոցից թաշկինակը հանեց և սրբեց եղբոր ձեռքը,
Եվ ապա մի զույգ դվտիկ ձեռնոց անելով մինդարի տակից տվեց աճի աղային։ Ձերքերդ անցու ճամփան չմսիս։ Հետո փղծկալով վրա բերեց։ Քորանա լուսս։ Տղոցը համար չկրցա գործ է։ Բան չկա, բան չկա, Սառը հանգստացրեց աճի աղան։ Հետո դարձավ տնեցոց։ Դե, ու ինքը դուրս գնաց։ Հաճի մարը այնտեղ չէր, ըստ երևույթին գնացել էր հարևանների մոտ անդամալույցի համար տեղ գտնելու։ Հաճի աղան ընտրելով սահնակի ամենահարմար տեղը նստեց, փաթաթվեց վերմակի մեջ ու մնաց։ Եվ որովհետև տնեցիկ ուշանում էին անշուշտ անդամալույցին համոզելու, որ գա, Հաճի աղան բարկացավ և գլուխը վերմակի տակից հանելով ձայն տվեց. «Թեզ երեք, ատոր վախտը չէ, եկան»։ Ուշտապով դեմքը ծածկեց վերմակի մեջ, որ չմրսի։ Բայց ներսը ուշանում էին։ Շմավոնն ու Հակոբը հասկանում էին Հաճի աղայի հաշիվներն ու խստությունը։ Գիտեին նրանք, որ կյանքի իմաստնությունը հենց այդ էլ պահանջում է, և տեսան էլ, որ հոր վճռական քայլերի շնորհիվ բավական ապրանք են ազատում, և իրենք էլ փրկվում են։ Նրանք հասկանում էին, որ հայրն իրավացի է, գնահատելով ժամանակը պետք էր հասկանալ նաև նրա իմաստությունը, այն, որ իրենց հարստությունն էլ իրենցը չէր, այլ միայն իրենց փախցրածն էր իրենցը։ Եվ ահա հաշտվեցին, որ իրենց հայրը խելոք է մտածում, անդամալույցին թողնելով և ապրանքը տանելով։ Ով գիտե, ուտարություն է պետք է ապրել, նոր տուն շինել, աշխարհ կոճը վերջացավ։ Եվ այսպիսի դեպքերի հասկանալի արագությամբ հաշտվեցին, որ անդամալույցը ավելորդ էր իրենց մեջ։ Եվ որովհետև ուրիշների հետ համեմատած իրենց հաջող փախուստը մահից փրկվելը, վտանգից դուրս գալը մի փոքր բարձրացրել էր նաև նրանց տրամադրությունը, նրանք մինչև անգամ սկսեցին կատակել. «Մենք կերթանք հարսնիկ, հոր քուրս կմնա տունը պահելու»։ «Երկոր չի քաշե, մենք ետ կդառնանք»։ «Թուրքերը խանում խաթունի պես կաշեն հոր քուրին»։ «Ջանը մանդամալույցին ով կդիպչի»։ «Հեչ հլպտվոր, քեֆը հոր քուրինս է»։ Իսկ հարսները, որ լավ գիտեին Հաճի աղայի անկոտրում բնավորությունը, տեսնելով իրենց ամուսիններն էլ անհոգ են, հավերի պես կազմակերպվեցին ու լռեցին։ Եվ լաց լինելով հակցրին երեխաներին։ Հետո մոտեցան անդամալույցին, համբուրվեցին նրա հետ։ Հետո բերին մի քանի կարտոֆիլ, մոմ, հացի մի մեծ կապոց, ջուր, լուցկի դրին անդամալույցի մոտ և օֆ-օֆ անելով դուրս եկան։ Դուրսը թաղի մեջ մեծ տագնապ էր։ Լուսամուտներից ու բաց դռներից դուրս եկած լույսերի շերտերում բացվում ու խփվում էր բազմությունը։ Գլուխները հաստ շալերով փաթաթած ապլաներ, բաշլղներով տղամարդիկ, շարֆերով տղաներ ու աղջիկներ իրար անցած, խռնված էին դռների առջև, սահնակների ու ֆուրգոնների չորս կողմը, աղմուկ, վայնասուն, ահա ծերուկ ժամկոչը, որի չոր ածիլած կզակը դողում է, ընտանիքով մնացել է առանց սահնակի, ոտքով պիտի գնան։ Ծերուկը գլուխը կորցրել երեխա է դարձել, կինը դայակի պես հետևից քշում է այս ու այն կողմ, ահա ճամփա անկան առանց բեռի ու հագուստի։ Ահա մի հասակավոր մարդ կռվում է իր հարևանի հետ, որը նրա կառապանին ուզում է մի բան ավել տալ և սահնակը խլել, երկուսն էլ ձի ու սանձերը դեսուդեն են քաշքշում։ «Աստված սիրողը, իմ տատ հասնի, մնացինք»՝ գոռում է Միկին անպատասխան ժխորի դեմ։ Մի ֆուրգոն իրերով ու մարդով սարսափելի բեռնված եկավ դեմ առավ Հաճիեն սահնակին։ «Խաբար դա»՝ գոռաց կառապանը իր մուշտակի միջից։ Մի դեմք շեք ու կոշտ բեղերով ու մորուքով դուրս նայեց ֆուրգոնի առաստաղի տակից։ Դատարանի գրագիրն էր։ «Ինչ եք կայնե»՝ գոռաց։ Ուրիշ երկու ֆուրգոն էլ եկան դեմ առան, սկսեցին շտապեցնել։ Գրագիրը գորգորաց, նրանք բացատրեցին, որ անդամալույցի պատճառով են Հաճի ենք կանգ առել։ «Ինչ եք կայնե, գնացեք»՝ ձայն տվեց գրագիրը։ «Անդամալույց տանելու վախտ եք գտե, բրոսի իյոք ճորտու»։ «Կնկան թողնեն, էրթան ինչ կսեն»՝ առարկեցին ֆուրգոնի միջից։ «Աշտոշ, պրավիլա է, ինչ է»՝ «Եփորը էվակուացիա է, անդամալույցները ավելորդ են»։ «Դե թեզ երեք, ուշացանք»՝ կատաղեց Հաճի աղան և ուզեցավ տեղից վեր կենալ, որ գնա տեսնի, թե ինչ են անում ներսը։ Այդ ժամանակ Շմավոնն ու Հայ կառապանը Հաճի մորթևերից բռնած բռնի դուրս էին բերում։ Հաճի մարը զայրացկոտ շարժումներով աշխատում էր թևերն ազատել և ներս գնալ նորից անդամալույցին բերելու։ «Թողեք ես անոր պիտի տանիմ»՝ ծվում էր նա։ «Տեղ չկա մարը, տեղ չկա»՝ համոզում էր կառապանը, բայց կինը կատաղի դիմադրում էր։ Հարսերն ու երեխաները լաց էին լինում, իսկ ֆուրգոններից բողոքում և շտապեցնում էին։ Շտապով հարսներին ու երեխաներին տեղավորեցին սահնակի վրա։
Հաճի մորն էլ բռնի բերին գցեցին սահնակի վրա։ Հենց որ նա անկավ հարսների ու երեխաների մեջ, կարապանը մտրակը կատաղի զարկեց ձիերին։ Սահնակը թռավ և կարապանը ձիերի կողքից վազեց։ Շմավոնն ու Հակոբը մնացին դռանը։ Մեկնելուց առաջ մի պահ սպասեցին և նայեցին իրար։ Պետք էր ներս գնալ և վերջին անգամ տեսնել անդամալույցին։ Պատուհանից երևում էր սենյակի լույսը։ Երկու եղբայր ներս մտան մոտեցան անդամալույցին։ Սահանգիստ նստած էր և այդ խաղաղությունը բոլորովին չէր բռնում այն ընդհանուր շփոթի ու երկյուղի հետ, որ պաշարել էր ողջ քաղաքը։ Հակոբը մոտեցավ նրան. «Հորքուր ջան», ավել պակաս հալալ և փղծկալով բռնեց համբուրեց անդամալույցի ձեռքը։ «Աստված հետներդ գառներս, գնացեք»։ «Հաճաղայիս, տղոցը լավ աշեցեք, չմսին»,  խոսեց անդամալույցը հոգացու ձայնով։ Շմավոնը կեղծ ու շիտակ զգացվեց։ Բերանը ծռմռեց, նա ևս մոտեցավ համբուրեց անդամալույցի ձեռքը և անարցունք աչքերը սրբելով դուրս եկավ։ Նրան հետևեց Հակոբը, որ դուրս գալիս շտապեց և դիպավ Շմավոնին։ Եվ երկու եղբայր ֆուրգոնների կողքից վազեցին, որ հասնեն իրենց սահնակին։ Քաղաքը տեղից վեր կացել գնում էր։ Ֆուրգոններ, սահնակներ և նրանց կողքից հետևակ մեծ ու փոքր շարաններ շփոթված աղմկելով գնում էին։ Երբ Շմավոնն ու Հակոբը հասան իրենց սահնակին, հետևից քաղաքը լուսավորվեց շուկայի հրդեհով, իսկ ֆուրգոնների կտավեց ածկոցները սկսեցին փրփրալ թեթև քամուց։ «Հոպ»,  ձգեց իրենց առջևից գնացող ֆուրգոնի կարապանը և կանգնեցրեց ֆուրգոնը։ Նրան հետևեցին մյուսները և բոլորը կանգնեցին։ «Ինչի կայնեցիք»,  դժգոհեցին ու վախեցան զանազան կողմերից, բայց ոչ ոք չէր իմանում թե ինչու։ Միայն երեխաների ճիչն ու կանանց լացը ավելի պարզ լսվեց աղմուկի միջից։ Քաղաքի կողմը դեպի արևմուտք, որ թաղված էր մթան մեջ, լսվում էին թնդանոթի խուլ դղրդյուններ։ Տագնապս հասկացավ քարավանի մեջ։ Հաճու թորները սկսեցին հեծկել տալ։ «Սրբուն մամին մորթեմ պիտի»։ Հաճի մարը, որ մինչև այդ խստահայաց ու անհաշտ նայում էր չորս կողմը, լսելով երեխաների լացը, հանկարծ լցվեց ու հեծկել տաց։ «Չեն մորթեմ, Միքլա»,  ու սկսեց աչքերը սրբել։ Երեխաները տեսնելով նրա լացը ձայները բարձրացրին։ Թնդանոթի ձայներից Հաճի աղայի երևակայությունը վառվեց։ Նա ավելի պարզ սկսեց շոշափել մահը։ Եվ հրդեհի մեջ պաշարվածի պես նա զգաց, որ տարերային մի ուժ նրա մի բան է թելադրում, փախ չէ, շուտով դուրս գալ մահի ճիրաններից։ Մնացածը կին, երեխա, ընկեր, բարեկամն սեմացավ նրա աչքում, և ակամա։ Եվ նա զգում էր, թե որքան դառն է այդ ակաման, բայց և զգում էր, որ դա այդպես է։ Նա կարծես ցնորքի մեջ լիներ։ Նայում էր չորս կողմ և ամեն առարկա մի վայրկյան տեսնելով մյուս վայրկյանին մոռանում էր։ Կարծես երազում նրա մոտով ճամփի եզրով իրենց հարևան կոշկակար Պողոսը, ուժեղ երիտասարդ, յափնջու վրա երկու երեխա նստեցրել քարշ էր տալիս ձյան վրայով։ Նրա հետևից հևալով և լնգլնգալով գնում էր նրա ծերուկ հայրը։ Ահա հոգնեց նա, եկավ, կանգնեց և ճամփից դուրս գալով գնաց խրվեց ձյան մեջ ու մնաց։ «Ալ չեմ կռնա, գնացեք»,  նայում է նրան Հաճի աղան և իսկույն մոռանում է։ Ահա քարվանը նորից շարժվում է, լեռնային սառնամանիքը իր սառցեմատներով բռնում է Հաճու մորուքը, և նա դեմքը ծածկում է վերմանքի տակ, փչում է լեռնային քամին և ձյան փոշին առաջ օձերի պես սողալով և ապա բարձրանալով իբրև վիշապներ թռչում է օդի մեջ, նվում, վայում։ «Աստված դուն հասնես»,  մրմնջում է Հաճի աղայի փոքր հարսը։ Մեծ հարսը երեսը խաչակնքում է ու սկսում հավատով խոստովանի մը բարձր և զգացված։ Իսկ իր շալի մեջ Հաճի մարը կծկված մտածում է անդամալույցի վրա և ծանր հառաչում։ Սուր վտանգն ու աղմկալից սարսափնանցել էին տեղի տալով մի խաղաղ թշվառության, որ ընդունեց փախստականներին հետևյալ գավառական քաղաքում։ Հանկարծակի աղքատներ, մի ժամում անտունացած մեծատուններ, ի ծնե չքավորներին խառնված, եկան ապաստանելու ամեն կարոտություն չկռահող, ամեն ինքնասիրություն չհաշվող բարեգործության և նրա միշտ ուշացող օգնության։ Բարեգործականի դպրոցի և մասնավոր անբնակ տների մեջ խցկեցին սրանց, բերին հաց, շոր, դրամ, նաև մխիթարական խոսքեր և նման դեպքերի գթառատության ալիքը, ինչ վարարությամբ որ հորդեց, նույն արագությամբ էլ ճապաղեց, և թշվառությունը հիմա այլևս անարգել ու հաստատ անցավ իր գործին։ Հաճի հենց քաղաքը շուտով ետ առնվեց։
Տղամարդիկ, որոնց մեջ և Հակոբն ու Շմավոնը վերադարձան տեր լինելու իրենց այրված ու կողոպտված գույքերին։ Լուրեր եկան, որ գնացողները քիչ-քիչ հաջողում են կորածը գտնել։ Փախստականների երեսը իստակվեց։ Հաճիմարը իր հարցների հետ դուրս էր գալիս այցելում մյուս փախստական ընտանիքներին։ Հյուրեր էին գալիս իրենց տունը, և հին մեծատան հյուրասիրությունը փորձեր էր անում հին ընթացքով քայլելու։ Ծիծաղն սկսեց երբեմն իր ձայնը լսեցնել նրանց տանը։ Մի անգամ էլ եկավ իրենց քաղաքի զվարճաբան Գարանը և պատմեց ծիծաղելի դեպքեր, թե փախից և թե թուրքերի քաղաք մտնելուց, որ վերադարձողները լսել էին և եկել տարածել։ Ներկայացրեց մի վաճառականի, թե ինչպես է շփոթվելուց մութական գրկել, մինչ երեխան կողքին ընկած լալիս էր։ Լսում էին ծիծաղում։ Հետո խոսք եղավ անդամալույցի վրա, որի մասին եկողները միաբերան ասել էին, որ անհայտ կորած է, և որի մասիկ տնեցիկ աշխատում էին կամ չխոսել, կամ մխիթարվել ասելով, որ եթե գար, միևնույնն է ճամփին կմեռներ։ Հաճին ավելի մռայլվեց։ Այդ տեսնելով Գարանը համարձակ և ուրախ հանդիմանեց։ «Ջանեմ, Հաճի աղա, բան չունի՞ս, չարդ տարավ, սաղը լին հարսներդ, տղաքը թոռներդ»։ Սակայն Հաճի աղան խորտակված էր։ Այնուհետև ժամերով մի բառ չէր լսվի նրա բերանից։ Նստում էր միայն կյուն, ծխում, համրիչը գցում և երբեմն միայն գլուխ նորորելով մռմռում. Եկած օրից ոչ մի անգամ փողոց դուրս չեկավ։ Քաղաքում ծանոթ բարեկամներ եկան, իրենց տուն հրավիրեցին, կտրուկ մերժեց։ Տնեցիք սկսեցին անհանգստանալ։ Հաճու այս արտակարգ խռովությունը նրանք իսկապես կորցրած հարստությանը վերագրեցին և կարծեցին, որ կարող է ծերուկը խելքը կորցնել, ուստի և լուր ուղարկեցին Շմավոնին, որ ինքը կամ Հակոբը գան։ Պատասխան չեկավ։ Հունվարի սառն ու պարսկա առավոտը նոր էր բացվում, որ Հաճի աղան անկողնում նստեց։ Հաճի մարն ու հարսները, երեխաները, ծոցները առած քնած էին փոքր ու նեղված սենյակում, որ Հաճին դիտմամբ վարձել էր մերժելով ձրի սենյակը։ «Հաճի աղա, ինչի էլ արա այսպես թեզ»,- անհանգստացավ Հաճի մարը և նույնպես նստեց իր անկողնում։ «Ուշացել եմ»,- մրմռաց Հաճի աղան և սկսեց հագնվել։ Հաճի մարը աչքի տակով ուշադիր նայեց Հաճու դեմքին և նկատեց նրա աչքերում մի տխուր համակերպություն։ Վեր կացավ, օգնեց, որ հագնվի, ջուր բերեց, լվացվեցրեց, Հաճին վեր կացավ ու գավազանը առավ։ «Ո՞ւր»,- հարցրեց Հաճի մարը մի փոքր վախեցած,- «ժամ պիտի երթամ»։ Հաճի մարը զարմացավ, բայց շրթունքը կծեց։ Դրդեց հարսներին, որ վեր կենան և ասաց, որ իրենք ժամ են գնում։ Հարսները զարմացած նայեցին Հաճուն, բայց Հաճի մարը գողունի մատները դրեց շրթունքին, որ չխոսե։ Դուրս եկան փողոց և ձների ու սառույցների վրայով անխոս գնացին եկեղեցի։ Երբ մտան եկեղեցու բակը, Հաճու հանգիստ դեմքի մկանները ցնցվեցին։ Նա դողդոջուն շրթունքները հպեց եկեղեցու քարե դռան, համբուրեց, երեսը խաչակնքեց և կզակը դողացնելով ներս մտավ եկեղեցի։ Առավոտյան ժամ էր և եկեղեցին թափուր։ Երբ ժամն ավարտվեց, Հաճի մարը առաջարկեց, որ գնան տուն, բայց Հաճին մերժեց և մնաց իր տեղում չոքած։ Սպասեցին պատարակին։ Շուտով եկավ մեծ հարսը, և հարս ու սկեսուր քաշված մի անկյուն սկսեցին փսփսալ։ Հաճի մոր համար պարզ էր, որ Հաճի աղան հոգեկան հիվանդ է դառել, և սկսեց աղոթել, տրորվել։ Չոքել էր Հաճին և ավելի մտածում էր, քան աղոթում։ Հաճի մարը նայեց նրա սմքած երևույթին, կորացած մեջքին, դեղնած մագաղաթե դեմքին, ծխից կարմրած բեղերին և ճերմակ ցանցաղ մորուքին, որոնց վրա փախից հետո ածելի չբանեց։ Նայեց Հաճի մարը և զգաց, որ ծերուկի վիշտը շատ խորն է։ Մի մինդար քաշեց ծերուկի տակը, բայց սա մերժեց։ Եկեղեցին լուռ էր, ցուրտ, խնկի դուրեկան հոտը դեռ օդի մեջ։ Ահա արևից Իրանի սյուները պատուհաններից կախվեցին ներս։ Եկավ ժամ կոչը, հետո քահանան, կամաց-կամաց աղոթավորը շատացավ, սկսեց պատարակը։ Հաճին անշարժ ու հանգիստ նայում էր իր առաջ պաղ քարերին։ Միայն երբեմն, երբ արծաթագլուխ տերտերը շուռ էր գալիս դեպի բազմությունը և հորից լսվող ձայնով ասում էր «խաղաղություն, ամենեցուն», Հաճին գլուխը կախ էր գցում և երեսը վախեցած խաչակնքում։ Երբ գնացին տուն և ամենքը շարվեցին դաստախունի շուրջը, և սկսեցին թեյ խմել, մեծ հարսը բերանը մոտեցրեց Հաճի մոր ականջին։ «Գիտես, Հաճի աղա, ստերտերին տիրացուին բռները մեկ-մեկ ոսկի դրեց»։ Հաճի մարը սառած նայեց հարսի երեսը, հետո վեր թռավ ու գնաց դուրս, և այնտեղից նշանացի կանչեց հարսին իր մոտ։ «Եպ, աղջի»։ «Դուն սեղանին է իր մոտեցե, աղոթք կենե իր»,- պատասխանեց հարսը։ «Աղքտներուն ա մեկ-մեկ ոսկի տվեց»։ «Չէ, ջանմ»,-
հեված Հաճիմարը հուզմունքից։ Աչքովս տեսա։ Հմ։ Խրովեց Հաճիմարը։ Ձեզի բան կսեմ չեք իմանա։ Աման Աստծո խա թեր Հաճիս ձերքե գնաց տնե օջխե հերու։ Եվ սկսեց ծնկներին տալ ու տրորվել։ Հարսը պատմեց տեղով, որ իր աչքով տեսել է։ Հաճիմարը նորից ներս մտավ, իրեն զսպեց եւ հարսներին աչքով արավ, որ ուշ չդարձնեն աճու վրա, ու սկսեց հսկել նրան։ Երեխաները դուրս գնացին ձյան վրա խաղալու։ Հարսները սփրոցը վեր քաշեցին, նորից մի թեթև ավլեցին սենյակը, որ առավոտյան խնամքով ավլել էին։ Փայտ ավելացրին թիթեղի վառարանին եւ գնացին աշխատան, խոհանոց կերակուր եփելու։ Հաճիմարը նստեց Հաճի աղայի դիմաց եւ դիտելով նրա ամեն մի շարժումը սպասեց, որ նա մի բան ասի։ Բայց ոչ մի նշան թե ուզում է խոսել։ Նրա լրությունը ցույց էր տալիս, որ խորին ու մշտական խռովքը եւ ներքին տաժանելի մի աշխատանք դուր էր գալիս նրան։ Մի պատկեր կար, որ երևակայության մեջ ամբողջացնում էր նա։ Դա նրա կիրքն էր, որ նրան եւ սարսափեցնում էր եւ ուրախացնում։ Նա տեսնում էր անդամալույցի դիակը եւ աշխատում էր նայել նրա սառած բաց աչքերին։ Ճգնավորի մոլուցքի մեջ ընկած հավատացյալի կրքով նա հետևում էր այդ պատկերին եւ աշխատում էր երբեք ոչ մի վարկյան աչքից բաց չթողնել։ Ինքը, միայն ինքը եղավ այդ սարսափելի պատկերի ստեղծողը։ Դա իր մեղքն էր, ցածությունը, իր անգթությունը։ Եվ ինչքան երկար նայում էր այդ դիակին, այնքան կսկծում էր իր սիրտը եւ այնքան էլ հաճույք հանգիստ էր զգում։ Անդամալույծը դարավ մի սուրբ, մի պաշտելի սուրբ նրա համար։ Նրա դիակը սրբագործում էր ծերուկի մեղսալից սիրտը։ Ահա ինչու նա կարչել էր նրան։ Բայց այս ապաշխարողի թեթևացումը երբեմն էր միայն։ Լինում էին րոպեներ, որ նա զգում էր, թե խելագարվում է։ Այդ պատահում էր, երբ նա պայծառ գույներով պատկերացնում էր իր իսկ մահվան օրը կամ երբ հիշում էր իր սարսափները փախի գիշերը։ Հիմա էր հաշիվ տալիս իրեն և զգաստորեն հաշիվ տալիս, որ հենց այդ սարսափներն է կրել իր քույրը։ Այն արհամարված էակը, որի մեռնել է ինքը ցածոքի կերպով այնքան հեշտ ու հասկանալի համարեց փախի օրը։ Եվ ինչպես կարելի էր թողնել նրան մահվան առջև և կա արդյոք մի արարած, որ չտանջվի մարմնական ցավից, չվախենա մահից և իրավունք չունենա ապրելու։ Եվ ինչ համակերպությամբ ընդունեց անդամալույծը իր համար որոշած վիճակը, և ինչ անձնվեր հոգատարությամբ նա մտածում էր փախչողների ապահովության մասին, սա արդեն խոցում էր հաճու սիրտը։ Եվ երբ Հաճին հիշում էր, թե ինչպես ինքը անկարող եղավ կյանքի սերը մերցնել իր մեջ և դիմանալ մահվան մերձեցման, մինչդեռ այն հասարակ, չնկատված էակ այնպես արիաբար վճարեց իր դուրքը։ Հաճին խայթված վեր էր բարձրացնում իր խոնարհված գլուխը և խելագարի պես նայում Հաճի մորը։ «Հաճի աղա», արտնացրեց նրան իր կինը։ Հաճի աղան նայեց նրան խորասուզված հայացքով և լռեց։ «Ախր մեմս է, տեսնենք ինչ կմտածես», հանդիմանեց Հաճի մայրը։ Հաճին լուռ էր։ «Թե կորուցածը տե միտքդ ընկե, տղաքդ սաղը լին, ինչի կմտածես? Թե սրբունին վրա է միտքդ, բան չունի՞ս, անկանները մեռան, ավելի ազիզները, լավ կսեիր, թե ան ավելորդ է»։ Հաճին մռայլ նայեց իր կնոջը և գլուխը օրորեց։ Եվ նա սաստեց խստահայաց նայելով Հաճի մորը։ «Սուս, ավելորդ մարդ չկա. Աստծու առջև հոգին հոգի է»։ Հաճի մարը զսպվեց։ «Օհ», հառաչեց Հաճի աղան։ «Գնա սատկողշանը հարցրու, թե սատկելը հեշտ բան է»։ Նրա դեմքը տխուր էր, աչքերը խորն ընկած, իսկ անածիլած կզակի ու այտերի ճերմակ մորուքի ցախերը նրա դեմքին տալիս էին խստակյաց ճգնավորի երևույթ։ Մի շաբաթանց Հաճի աղան պարկեց անկողնում։ Երևի ժամում մրսել էր, քրտնեցրին, ֆելշեր բերել տվին, ոչինչ օգուտ չեղավ։ Եվ մի երեկո ճրակ վառելու ժամանակ Հաճին տեր ուզեց։ Հաճի մարը ծնկներն էր ծեծում և գողունի նայում Հաճի աղային, որ տեսնի վտանգն անցնում է, թե ոչ։ Եվ մինչդեռ տնեցիկ թաքցնելով իրենց հուզմունքը սպասեցին մի պահ ևս, որ գուցե թե Հաճին ինքը մոռանա և էլ չպահանջե տերտերի գալը, Հաճին հանգիստ ու պարս կրկնեց, որ տերտերի պետք ունի։ Կանչեցին։ Եկավ արծաթազարդ տերտերը և բնազդով իմանալով, թե հիվանդը Մահամերձը, հետը բերել էր հաղորդությունը։ Տնեցիկ բոլորվեցին հիվանդի շուրջը։ Տերտերը ձեռքով արավ, որ հեռանան, հասկացնելով, որ հիվանդին պիտի խոստովանեցնե։ Բայց Հաճի աղան խնդրեց, որ մնան, և բարձր ձայնով, մոլեռանդ հույզով խոստովանեց։
պատմեց, թե ինչպես ինքը թողեց անդամալույծին։ «Մեղա քեզի, մեղա»։ Լացեց եւ համբուրեց ավետարանը։ Տերտերը մխիթարեց եւ հաղորդություն տվեց։ Եվ երբ Հիվանդը հաղորդություն առավ, դողդոջուն ձեռքը տարավ բարձի տակը, հանելով թղթի մեջ փաթաթած մի քանի ոսկե դրամ, տվեց Տերտերին։ «Ասքեզի»։ Շշնջաց նա եւ հանելով մի ուրիշ քսակ, դողդոջուն ձեռքով մեկնեց Տերտերին եւ աչքերի երեխայական արտահայտությամբ նայեց նրան։ Եվ ուզում էր մի բան ասել, բայց մնաց, շունչը կտրվում էր, սաստիկ ուզված էր։ «Ասում»,  հարցրեց Տերտերը կռանալով նրա վրա։ «Ում տաս»,  մրմնջաց Հիվանդը եւ լռեց։ Արտասուքը խեղդեց նրան, շունչ առավ եւ հառաչեց։ «Ադալ տուր աղքատներում»,  եւ խլելով Տերտերի փեշը համբուրեց եւ մխկտաց ավելորդին հոգուն համար։